Եկեք հայոց այբուբենի տառերին տանք երևանյան իմաստ։ Այսինքն ոչ թե բոլորիս համար քաջ ծանոթ այբ, բեն, գիմ, դա, եջ, զա, է, այ։ Ան թող լինի ավանը կամ այգիները, բն թող լինի բակերը կամ Բանգլադեշը, ոչ թե հարավասիական երկիրը, այլ երևանյան թաղամասերից մեկը, գն լինի գետառը կամ գրաֆիտին, դն, իսկ այստեղ ես կանգ կառնեմ, որովհետև ես չեմ ուզում հիմա բացել բոլոր փակագծերը։ Ի վերջո, սա մի ամբողջ նախագիծ է լինելու։ Դա նշանակում է, որ մենք ունենալու ենք 39 կարճ և դինամիկ պատմություն Երևանի մասին, և այդ պատմությունները միավորվելու են հայոց այբուբենի տառերի շուրջ, ստեղծելով Հայաստանի մայրաքաղաքի շատ յուրահատուկ մի պատկեր։ Բայց դա լինելու է իմ, Մարկ Գրիգորյանի երևանյան այբուբենը, և եթե դուք կարողանաք ստեղծել ավելի լավը, ես միայն ուրախ կլինեմ։ Գնացինք։